para ce să ai viitor. Pentru nemeni, dacă îmi prezentez noi este armenia mamului, o mamlige, pentru nu mă face că o să încă nu mă tăsa ca ne raportan mata ravenerii, e ne ravoluționerii masin. Meriul ne tăsa ca înghituciunei doctor, ali trang, e tazota ca închentron în recavert, atunci mă nasi, nu știu, ca o țin voi întuneți cu ravenerea. Nu, ca o țin ravenerea. Nici cum mă chima gât nu vom, այսպես ասված տնտեսական հեղափոխությամբ։ Անկեղծ ասած, ես այդ հարցին իրականում պատրաստ չեմ պատասխանել, այն պարզ պատճառով, որ տնտեսական հեղափոխությունը ինձ համար ընկալելի տերմին չի։ Եթե դուք բացատրեք, որն է տնտեսական հեղափոխությունը, ես միգուցե իմ տեսակետը հայտնեմ։ Ցիտեմ վարչապետին, նա հաճարկում է, որ քաղաքական, այսինքն ոչ բռնի հեղափոխությանը պիտի հետևի նաև տնտեսական հեղափոխություն, ի նկատի ունենալով, որ մենք պիտի հասնենք այնպիսի հաջողությունների և ընդունենք այնպիսի գործիքակազմ, որ մինչ այս ժամանակ չի արվել։ Լավ, մի փոքր ուրիշ ձևակերպեմ հարցը։ Այս պահի դրությամբ ինչպես կգնահատեք հիմնական մակրոտնտեսական ցուցանիշները։ Շատ լավ, սա ավելի ընկալելի, որովհետև տնտեսական հեղափոխություն ասածը ես որևէ տնտեսագետից չեմ լսել, կամ լրջմիտ տնտեսագետից, կան իհարկե կոնյունկտուրային գործընկերներ, որոնք իրար հերթ չտալով փորձում են անհետ ինչ-որ բարակապակցություններ օգտագործել, տնտեսական հեղափոխություն այդպիսի հասկացություն չկա։ Նոր գործիքակազմ կիրառել, նույնպես կուզենայի ծանոթանալ այդ գործիքակազմին, որոնք են այդ գործիքները, էլ չեմ տեսնում։ Ինչի շնորհիվ է առաջընթացը տնտեսական, իհարկե տնտեսական աճ կա, բայց դա ավելի շատ վերականգնողական աճ է իմ կարծիքով, իսկ եթե վերականգնողական աճ է, ապա շատ թույլ է, վերականգնողական աճը պետք է լինի առնվազն երկնիշ թվերով, և ուրախ եմ, որ Նիկոլ Փաշինյանը առաջին վարչապետն է միգուցե Հայաստանի Հանրապետության, որը համաձայնել է իմ մտքի հետ, վստահ եմ բոլորիդ հայտնի, որ վերջին տարիներին ես եմ միշտ դրա մասին բարձրաձայնում և հավատում եմ, որ իսկապես Հայաստանը ունի այդ ներուժը և հայությունը ունի այդ ներուժը, որպեսզի գրանցենք երկնիշտով տնտեսական աճ, առայժմ վերականգնողական աճ, ապակինելուց հետո տնտեսությունը, նոր կարող ենք խոսել տնտեսական աճի մասին և տնտեսական զարգացման մասին, հետո արդեն մարդկային զարգացման, ասենք տարբեր հասկացությունները։ Առայժմ խոսել են մասին, ինչը սիրում են անել որոշ իշխանության ներկայացուցիչներ, այն է ներառական աճ բարակապակցությունը, դրա մասին ուրիշ ցուցանիշներ են պետք, և դրա մասին ավելի շատ պետք է բարձրաձայնի ազգաբնակչությունը, որ իր վրա պետք է զգա տնտեսական աճը, և ոչ թե հակառակ, այսինքն դա գովազդի ենթակա բարակապակցություն չի, որ ինչքան արագ ու ինչքան շատ ասենք, այնքան շուտ կգա ներառական աճը։ Առաջին հերթին շատ կոնկրետ ցուցանիշ կա, դա աղքատության մակարդակն է։ Այն պահին, երբ մեզ հաջողվի կրճատել, էականորեն կրճատել աղքատության այն մակարդակը, որ այսօր կա, իսկ Հայաստանի Հանրապետությունը մեր հաշվարկները ցույց են տալիս, որ բնակչության 1/3-ը աղքատ է։ Եվ սրանով պայմանավորված կլինի կյանքի որակի բարելավումը, սոցիալական խնդիրների հանգուցալուծումը և այլն։ Ես որոշ վերապահումների արկե ունեմ նաև այն թվերի առնչությամբ, որոնք մատուցում են վարչապետին և վարչապետը դա բարձրաձայնում է։ Դուքի նկատի ունեք տնտեսական աճը մոտ 7%։ Չէ, ես նկատի ունեմ աշխատատեղերի մասին հակասական թվերը, որոնք 3 և այսօր բավական այսպես շփոթ են առաջացրել արհեստավոր գոնե մասնագետ տնտեսագետների մոտ,
Եթե հիշում եք 55,000-ի մասին շատ տևական ժամանակ խոսվում էր, երեք պարզ դարձավ, որ դա 55,000 չէ, դա 20,000 աշխատատեղ է։ Կտրուկ վիճակում։ Հա, ես կարծում եմ, որ պետք է վիճակագրության ազգային ծառայությունը պարզապես և նրա ղեկավարությունը հարգանք դրսևորեն երկրի վարչապետի հանդեպ, որը տնտեսագետ չի և չպետք է մատուցեն այնպիսի նյութեր, որ իրեն դնեն այդ վատ վիճակի առջև։ Այսինքն ցուցանիշները ուժ ճանցված են։ Ես այդպիսի բան չեմ ասում, այդ ցուցանիշները չեն խոսում իրար հետ, հակասում են իրար, նույն ցուցանիշի մասին տարբեր տվյալներ ներկայացնելը բոլորովին պատվաբեր չէ, դա խոսում է ոչ պրոֆեսիոնալ աշխատանքի մասին, ազգային վիճակագրական ծառայության, և կարծում ժամանակն է, որ հստակ վերաբերմունք դրսևորի կառավարությունը, չի կարելի այդպիսի, և մնացած ցուցանիշները ևս, եթե խոսում ենք ներդրումների մասին, աշխատատեղերի ավելացման մասին, մենք պետք է ակնկալենք աղքատության մակարդակի կրճատում գոնե, մենք պետք է եկամուտների ավելացում արձանագրենք, մենք պետք է տեսնենք, որ դա ինչ-որ ձևով արտացոլվում է ընդհանուր իրավիճակի վրա, ինչը բնականաբար առայժմ այդպիսի հիմքեր դեռ չունենք, կան տեղաշարժեր, և ես գնահատում եմ այն ձգտումը, որ կա կառավարության ղեկավարի մոտ, և ուզում եմ արձանագրել, որ միայն ղեկավարի մոտ, այդ բուրըն ցանկությունը բացակայում է համատարած։ Չեմ ճանաչում երկրորդ Նիկոլ Փաշինյանին կառավարությունում, որը ղեկավարի օրինակ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, որևէ այլ նախարարություն, այդ մարդիկ ոնց որ ավելի շատ փորձում են իրենց դերի մեջ մտնել, այդ ժամանակը շատ երկար է տևում, ու դա մեր հաշվին է տեղի ունենում, կան իհարկե բացառություններ, արհեստավարժ մարդիկ կան իհարկե էկոնոմիկայի նախարարին վրա, բավական այդպես բան իմաց և պարկեշտ մարդու տպավորություն է թողում, բայց թիմը ես չեմ կարծում այնպիսին է, որ կարող է իրեն օգնել առաջընթաց ապահովելու, կառուցվածքային առումով ևս բավական խնդիրներ կան, կան կառույցներ, որոնք ընդհանրապես չեն աշխատում, զարգացման հայկական գործակալությունը վերանվանվեց զարգացման հիմնադրամի, հիմա Հայաստանի հիմնադրամի, ինչով է զբաղված, ոչ մեկին հայտնի չի, չեմ ռազմավարական կենտրոններ են ստեղծվում, որոնց արդյունքը որևէ մեկին հայտնի չի, և այլն, բավական լուրջ խնդիրներ են այստեղ կուտակված, գիտության ոլորտը ծանրագույն վիճակի մեջ է, հոգևարքի մեջ է գտնվում, և կոռուպցիայի մեջ թաթախված է ոտից գլուխ, գիտություն և կրթություն, երկուսը իրար հետ, կարծես թե չեն նկատում, որ այդպիսի ոլորտ ընդհանրապես գոյություն ունի Հայաստանում, և համբերատար, այսպես մի տարի 5 ամիս հետևում են, թե երբ պիտի վաղճանվի գիտությունը Հայաստանում, առանձին գիտնականների ձեռքբերումները գիտությունների ազգային ակադեմիան վերագրում է իրեն, ասում է այ տարածաշրջանում տեսեք մենք ինչ ցուցանիշներ ունենք, ինչ կապ ունի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահությունը, պարզ եմ ասում, այն շնորհալի գիտնականների հետ, ում ժամանակին դուրս է մղել նույնիսկ այդ համակարգից, և իրենք գնում են այնտեղ ավելի մեծ չափերի թոշակներ ստանալու, քան իրենց միգուցե հասնում են, իրենք ուղղակի չեն վաստակում նույնիսկ այդ գումարները, որ աշխատավարձի տեսքով ստանում են, չհաշված այն հավելավճարները, որ Սփյուռքից են տալիս և վճարում, մտածելով, որ հայաստանյան գիտությանը օգնում են։ Ինչով եք բացատրում այդ օրհասական վիճակը կրթության բնագավառում, գումարի պակաս կա։ Անտարբերությամբ։ Չնայած, որ կառավարությունը պարբերաբար արդում է, որ կառավարությունը ոչինչ չի անում այդ առնչությամբ, մայր բուհը տանջալից բարեփոխումների մեջ է, մարդ չի հասկանում, բարեփոխվում է, չարեփոխվում է, ստագնացիայի մեջ է, լճացման մեջ է, նույն դեմքերը, որոնք տասնամյակներով իրենց գործնալ, շարունակում են անել և չարախնդում են
ծիծաղում են անեկդոտներ են պատմում վարչապետի նախարարների մասին, բացարձակ, այսինքն մենք կոռուպացված դեմքերն են, դրանցից հնարավոր չի պարզում ազատվել, և դրա համար ես չեմ հավատա այդ առաջընթաց կոչվածին, այդ ոլորտում ինչև չտեսնեմ, որ երիտասարդ որևէ մեկը, շնորհալի որևէ մեկը, իրեն գտավ, իրեն արժանի տեղը։ Գիտության ամբողջ համակարգում միակ բացառությունը թերևս գիտության պետական կոմիտեն է, որը համարձակություն ունի և նախորդ իշխանության օրոք, և ներկայիս իշխանության օրոք կիրառելու մրցույթի ինստիտուտը։ Ինձ համար ամենաընդունելի, ամենագնահատելի ինստիտուտ է, այսինքն մրցույթով է, որ մարդկանց պետք է տարանջատենք, ուրեմն շնորհալի մարդուն, արդյունավետ աշխատանք աշխատող մարդուն, ուրեմն բոլոր պորտաբույսներից, որոնցով լեցուն է պետական ապարատը։ Առանց որակյալ կրթության մենք չունենք որակյալ կադրեր, որոնք հետագան պիտի համալրեն նույն աշխատակազմը։ Ինչ լուծումներ եք տեսնում։ Ես վիրահատական միջամտության կարիք եմ տեսնում այստեղ, պահանջ եմ տեսնում, և վստահ եմ, որ գիտության նախարարն էլ է դրա կարիքը տեսնում, և վարչապետն էլ, բայց պիտի ուղղակի շարժվեն, գործողություն պետք է անեն։ Ինչու չի իրականացվում, որտեղ։ Գիտեք, երբ որ սա չի արվում, երբ որ կաշառակերպ կամ բարոյազուրկ դեկանը մնում է իր պաշտոնին և ասում է, գիտեք, բարեփոխումներ են, բայց այդ ուսանողը ոչ տեսնում է, դա ոչ դասախոսն է տեսնում, ոչ էլ մայր բուհի ընդհանուր միջավայրն է դրանից փոխվում, և ունենք ընդհանրը, չի գիտեմ, պաշտոնակատար, հարյուրամյակը նշում ենք պաշտոնակատարով, ես ուզում հասկանալ, չկա այդ մրցույթի հնարավորությունը, որ մենք ի վերջո արժանավոր որևէ մեկին ասենք, այսուհետ դու ընտրվեցիր որպես մայր բուհի ռեկտոր, կա նաև հոգաբարձությունների խորհուրդ, աշխատեք իրար հետ, ուս խորհուրդի հետ, մյուսների հետ, ինչու սա տեղի չի ունենում։ Նորից եմ կրկնում, քանի դեռ ֆակուլտետները, ամբիոնները, դրածոներ են, բարոյազուրկներ են, կոռումպացվածներ են, որևէ մեկի համար, որևէ պրոֆեսորի, ձեր խոնարհ ծառանը, երբ որ լսարան է մտնում, դժվար է լինելու գիտելիք տալու անհրաժեշտությունը հիմնավորել ուսանողին։ Ուսանողը նայում է երեսիդ, ասում է, իմ ինչին է պետք այդ գիտելիքը, եթե գիտելիքից բավական հեռու մարդը և ընդհանրապես բարեկրթությունից հեռու մարդը կարող է այդպիսի տեղերում հայտնվել և իրեն կարող են հանդուրժել։ Հեղափոխականները, տեսեք ինչու է հեղափոխություն բառին ես չեմ հավատում առայժմ, հեղափոխությունը չի հասնում տեղ, հա, մեր փոքրիկ ես երկրում, փոքր համակարգում տեղ չի հասնում, և գիտելիք տալն է դժվար լինելու, գիտելիքի որակել պետք չի որոնել, գիտելիք տվողները պետք է նախ այդ մաղով անցնեն, մարդիկ, որոնք ընդհանրապես 40 տարի է ինչ իրենց վրա չեն էլ աշխատում, ես չգիտեմ դրանց առաջ աշխատել են թե չէ, թե ուղղակի իրենց տեղադրել են ինչ-որ մի տեղ, և իրենք պարտադրում են երիտասարդ, համարձակ, միտք ունեցող ուսանողներին, որ իրենք տարարտաղ գրեն իրենց ասածները, և հետո գան անգիր ասած, որ հիմա չի համապատասխան, նոր Հայաստանը դրա կարիքը չունի, ուսանողները կարող են նման գիտելիք տվողներին շակերտավոր դաստալ և ցույց տալ իրենց տեղը, և կարծում եմ, որ սրանով պարտավոր է զբաղվել երկրի իշխանությունը այսօրվա, և եթե սա չի արվում, ապա մնացած է, գիտեք, մեր միակ լուրջ մրցակցային առավելությունը դա մտավոր կարողությունն է, եթե մտավոր կարողությունը մենք չենք նյութականացնում, ապա կարծում եմ մնացած բաների մասին խոսել ավելորդ։ Երևանից շատ բուրըն քննարկվում է այն թեման, որ վարչապետը գաղտնի երկու անգամ բարձրացրել նախարարների աշխատավարձները։ Ինչպես կդիմադրեք այդ քայլը, արդյոք անհրաժեշտ էր դա անել, գաղտնի։ Լավ է արել, որ բարձրացրել է, բայց կարծում եմ, որ գաղտնիության կարիքը չկա ուղղակի։ Մարդիկ, ովքեր պատասխանատվություն են կրում որոշակի ոլորտների համար, լուրջ աշխատանք պետք է անեն և կամ անում են, նրանք արժանի են, որ լավ վարձատրվեն, չի կարելի պես հավասարարական սկզբունքով, բայց նաև ես կուզենայի, որ որոշ նախարարների աշխատավարձն էլ
ոչ թե պարզի չես նայն մեխանիկորեն, այլ ասեն, որ գիտես, ես ամիս դու կարծես թե կամ այն արդյունքները չես տվել, ուրեմն կորելացիա լիներ այն արդյունքներից, որ իրենք կարողանում են ներկայացնել, եւ եթե չկան այդ արդյունքները, ընդհուպ մինչև զրկել աշխատավարձից, եւ եթե դա միակ աղբյուրն է, ուրեմն դա պետք է զգաստացնի այդ չինովնիկին, որը կամ պետք է կամովին լքի այդ պաշտոնը, կամ իրեն պետք է ուղղակի հեռացնել։ Հետաքրքիր մտածում է, նաև որոշում ընդունեց մինիմալ աշխատավարձի բարձրացման մասին, եւ կարծես թե ամեն օր մենք լսում ենք, որ տարբեր ոլորտներում 30% մոտավորապես աշխատավարձները բարձրանում են, ներկա գնաճի պայմաններում դա կբարձրացնենք այն ցամաքարակը։ Գնաճը այսօր բարեբախտաբար կառավարելի է, եւ համատած մեր հարևան երկրների իհարկե համատաբար ավելի բարվ ոք է, բայց մենք չգիտենք, թե վաղը մյուս օր ինչ պետք է լինի, այդ իմաստով պետությունը պետք է ստանձնի սոցիալական պատասխանատվություն անհրաժեշտության դեպքում ինդեքսավորելու աշխատավարձ, եթե այո, արդեն գնողունակությունը ունկնի։ Առայժմ նորից եմ կրկնում, այդ լուրջ մտահոգությունը մենք չունենք, բայց պետք է պատրաստ լինենք դրան։ Գրեթե ամեն ինչի մասին խոսեցին կապված է ներդրումների հետ, որտեղ երկրի բարեկեցությունը կապված է բիզնեսի աշխատանքի։ Թավշյա հեղափոխության օրերին ինչու էին այդ արդյունքը, որ անմիջապես, երբ որ ռեժիմը հեռանա, ներդրողները կշտապեն Հայաստան, բայց կարծես թե այդպես մեծ ներդրումներ վերջի տարվա ընթացքում չեն իրականացվել։ Ձեր կանխատեսումները արժե՞ մոտակայում ակնեմ սպասել ներդրումների։ Ես ներդրումների վերաբերյալ ունեմ իմ կարծիքը եւ մշտապես դա վերահաստատում եմ։ Դա այն է, որ մենք պետք է նախ ներքին ներդրումները ավելացնենք։ Եվ ներքին ներդրումները դրան կապիտալ ներդրումներն են, որոնք զարգացման հիմք են։ Կապիտալ ներդրումների մասով բավական աշխատանք արվել է նախորդ իշխանությունների օրոք, ավելի կոնկրետ, ավելի հստակ ֆինանսների նախարար Վարդան Արամյանը ձեռնարկեց նոր որակի այնպես ուղղություն պետական բյուջեի ծախսային մասում առաջնահերթություն տալ կապիտալ ներդրումներին։ Ուրախ եմ, որ դա կարծես թե պահպանվում է, բայց մի քիչ մտահոգություն կա, որ այն ընկալումը չի, ինչ պետք է լինի, ընդհանրապես տարբեր ոլորտներում ներդրումների առաջացան ներդրումը խթանելու պարտադրությունը, որ պետությունը ինքը միայն անի այդ ներդրումը, ինքը կարող է 1%-ի չափել ներդրում չանի, բայց մասնակից լինի կամ նախաձեռնողը լինի։ Արտաքին ներդրումները իհարկե առաջին հերթին կախված են ներքին ներդրումներից, որքանով մենք ենք վստահում մեր տնտեսությանը, մենք ենք ներդրում անում։ Արտաքին ներդրումներ որոշ չափով իհարկե խոստումների տեսքով առաջում կան, հույս ունեմ, որ դրանք իրականանան, բայց գիտեք, միայն հեղափոխությամբ կամ միայն իշխանափոխությամբ պայմանավորված չէ, որ արտաքին աշխարհից, արտերկրից որևէ մեկը ցանկություն պիտի ունենա անգամ ազգությամբ հայ կայուր ներդրում անի Հայաստանում։ Մենք պետք է հստակ իրեն մեսիջներ ուղարկենք, ինչու պիտի ընտրի Հայաստանը եւ ոչ ասենք հարևան որևէ երկիր, եթե նորից է տարածաշրջան, ինչու ոչ Վրաստան, ինչու ոչ Թուրքիա։ Եվ ինչ կարող է Հայաստանը առաջարկել։ Չկա այդ պատասխանը։ Չկա։ Կան ստանդարտ ծեծված խոսքեր, որ որակյալ աշխատուժ, համատավար էժան, չգիտեմ, IT ոլորտ, զբոսաշրջություն, բայց բացարձակ դա կապ չունի ներկայիս իշխանության իրականացրած քայլերի հետ, այսինքն ես ուզում եմ տեսնել այն քայլը, այն քաղաքականությունը, որի արդյունքում բարեփոխված ինչ-որ ոլորտ կամ միջավայր գրավել է տեղացուն, հետո արդեն դրսի ներդրողին։ Ցավոք սրտի կա բավական լուրջ մեկուսացում մասնագիտական, փորձագիտական
հանրության և կառավարության միջև հանջորդ պետք է։ Կառավարությունում վարչապետի անմիջական շրջապատում կան ուղղակի մասնագիտական այդպես բարդույթներ ունեցող չկայացած մարդիկ, ովքեր թույլ չեն տալիս, որ ծրագրեր, գաղափարներ, առաջարկներ տեղ հասնի և դա օգտագործվի նպաստ Հայաստանի Հանրապետության և ժողովրդի։ Ես կհորդորեի, որ վարչապետը օր առաջ ազատվեր այդ բետոնի պատից և վարդույթավորված անձանցից, ովքեր իրենց համարում են գիտունիքներ, ամենագետներ և կարիք չունեն, որ իրենց որևէ մեկը օգնի։ Եվ սա աղետալի է, որովհետև որևէ երկրում կառավարությունը, նման պայմաններում գործող կառավարությունը այդպիսի ծանր բեռ չի կարող տանել։ Հանրության, հասարակության բոլոր անդամները պետք է մասնակից լինեն, բոլորս պետք է զգանք, որ մեր աշխատանքը պահանջարկված է և մենք իսկապես կարողանանք տեր զգալ մեր երկրը։ Փոքրականակ մարդիկ առայժմ չեն ցանկանում դա անել և ուզում են իրենք Շեֆ ջանի առաջ լավամարդ միշտ երևալ։ Հասկանալի։ Ներքին ներդրումների մասով ստատիստիկան ցույց է տալի, որ բանկերում բավականին մեծ թվով ավաններ կան, բայց մարդիկ նախընտրում են ավան ձևակերպել, ոչ թե ներդրում անել։ Որն է խնդիրը, մտավախություն կա անվտանգության մասին, թե ուղղակի ոլորտներ չկան, որտեղ կարելի է արդյունավետ և շահավետ ներդրումներ անել։ Սա ինձ ամենացծուն փաստն է, որ որքան էլ մենք ասենք, որ բանկային համակարգը, վարկային շուկան չի համապատասխանում մեր ակնկալիքներին, տոկոսադրույքներին բարձր եւ այլ եւ այլ, այդքանով հանդերձ բանկային համակարգը շատ ավելի կայացած ու մրցունակ է եւ կանխատեսելի է, քան որևէ այլ ճյուղ տնտեսության։ Սա ցավով ենք արձանագրում, որովհետև տարիների ընթացքում ֆինանսական համակարգը կայացավ և ինքը կարծես կայացավ ինքնուրույն, թեև ինքը պետք է ինտեգրվեր տնտեսությանը, բայց զավեշտալի մի բան պետք է արձանագրեմ, որ բարեբախտությունը միգուցե այն, որ այդ անկայուն չձևավորված տնտեսությանը չինտեգրվելով ինքը գոնե կարողացավ մրցունակությունը պահպանել, որովհետև հայտնի չի, թե ինչ կլիներ այդ վայրեվորումների ընթացքում, որովհետև տնտեսություն մենք որպես այդպիսին չունենք համախառն ներքին արդյունքի հիմնավոր կառուցվածք, դիվերսիֆիկացված կառուցվածք, չունենք ապագային միտված բացի IT ոլորտից, որը արդեն բավական երկար ժամանակ է և մի քանի կառավարությունների աշխատանքի արդյունքը կարողանում է կայանալ և մրցունակ կարող ենք անվանել։ Եթե մարդիկ նախընտրում են իրենց գումարները ավանդի տեսքով պահել, դա նշանակում է, որ ուրիշ ավելի հրապուրիչ բան ներդրման տեղ չկա։ Նույնիսկ ցածր տոկոսադրույքով արտարժույթ պահել ավելի ձեռնտու է մարդկանց, քան անհասկանալի են խոստումները, որ ասում են այստեղ կամ այնտեղ ներդրում են կարող եք անել։ Շատ դրա համար կարևորում է, որ ինքներս մինչև չանենք այդ ներդրումը, մինչև չհավատանք, որ այ արեցինք ու չկործրեցինք ունե։ Ոնց պետք է արտաքի ներդրողին մենք համոզենք, դա այդպես հեշտ գործ չի կարող լինել։ Ավելի կոնկրետ ցուցանիշ ձեզ ասեմ, 6 միլիարդից անցնում է ավանդների ընդհանուր ծավալը, ինչը խոսում են մասին, որ մենք ունենք գրեթե այնքան գումար, ինչքան մեր արտաքին պարտքն է, բայց մենք դեռ շարունակաբար պետք է վերցնենք, այսինքն մենք չենք կարողանում ակումուլացնել և օգտագործել մեր իսկ ռեսուրսները։ Մենք պարկենկանում դրսից, այսինքն գումարենք դրա համար, այո, և այդ գումարները, որ տրամադրում է, պայման է դնում մեր առջև, հիմնականում այդ պայմանների ժխտողական մասն է, որ արտադրության արդյունավետության վրա չծախսվի, անհասկանալի ինչ-որ բարեփոխումներ, դատաիրավական կոռուպցիայի դեմ պայքարի ինստիտուցիոնալ, ոչ մեկը չի կարող բացատրել կոնկրետ ինչի վրա ծախսված, 7-անիշ, 8-անիշ, 9-անիշ թվեր,
Եվ արդյունքում ունենում ենք եղածից ավելի հետընթաց ապրող իրավիճակ։ Աշխատանքի արդյունավետության պահով այսօր հենց Մանուկ Երմյանը ներկայացրեց մի ուսումնասիրման արդյունքներ, որոնք հենց գնահատում են աշխատանքի արդյունավետությունը, աշխատանքի հաջողությունը եւ այլն։ Եվ մի պարադոքս ստացվեց, որ ցածրը գնահատում է ցածր աշխատանքի արդյունավետությունը Հայաստանում, բայց եթե այն բացառնա, մենք կունենանք ավելի շատ գործազրկություն, որտեղ կստացվի, որ ավելի քիչ քանակությամբ մարդիկ կկարողանան նույն արդյունքը տալ։ Դուք համաձայն եք այդ հարցին։ Իհարկե ոչ։ Որտեղ դրանք տեսական դատողություններ են եւ գործնականում դրանք քիչ առնչություն ունեն իրականության հետ։ Դրա լուծումները կան, դրանք, ասես ասեմ, հանրահայտ դասագրքային ճշմարտությունների վերարտադրություն են կամ այդ շրջանակներում են փորձում տեղավորել։ Երբ եկամուտները բարձրանան, դա չի նշանակում, որ մենք չենք ունենա բավարար աշխատատեղեր։ Խոսքը վերաբերում է արտադրողականության աճին, եթե օրինակ նվազագույն աշխատավարձը, որը հիմա բարձրացվում է 68,000 դրամի, դա ոչ թե տրվում է, այլ վաստակում են ավելի արդյունավետ աշխատանքով եւ արտադրողականությունն է բարձրանում, սա նշանակում է, որ մենք կորուստ չունենք եւ մարդկանց մոտ միշտ ձգտում պետք է լինի իրենց մտավոր եւ ֆիզիկական կարողությունները զարգացնելու, դրանք ավելի ճիշտ կիրառելու։ Այսինքն դա սպառազունակ մոտեցման հետ ես համամիտ չեմ։ Լավագույն օրինակներից մեկը կարող է լինել Չինաստանը։ Այնտեղ եւ աշխատանքի արտադրողականությունը գնալով բարձրանում եւ տեսնում ենք, որ աշխատատեղերն են ավելանում եւ աղքատությունն է իջնում ներքև եւ ցուցանիշների բավական լուրջ համախումբ բարելավվում է։ Սա ապացույցն է բանի, որ նման տեսական դատողությունները մնում են թղթի վրա։ Այսինքն բարձրացումը կբերի նոր աշխատատեղերի ստեղծմանը։ Չէ, ես դա չասեցի։ Ես ասացի, որ եթե արտադրողականությունը բարձրանում է, եւ մենք կարողանում ենք այնպես կազմակերպել բիզնեսը, որ աշխատողը ոչ թե ծանոթ լինի, ընկեր լինի եւ մի կերպ յոլա տանենք, այլ իրենից պահանջենք, եւ մենք էլ ճիշտ կարողանանք վարձահատույց լինել լավ աշխատանքի դիմաց, այդ դեպքում շահույթը կավելանա։ Շահույթի մասնաբաժինը, որ տալիս ենք մենք աշխատավարձի տեսքով, եւս կավելանա։ Եվ հնարավորությունները եւս կընդարձակվեն, որպեսզի մենք ներգրավենք նոր աշխատողների։ Այստեղ մեխը, առանցքը դա արտադրողականության արդյունավետության բարձրացումն է։ Հասկանալի։ Եվս մի կարծիք հայտնեց, եւ միանը նա ասաց, որ տնտեսական աճը 7-7.5% հնարավորություն կտան լուծել աշխատազրկության խնդիրը։ Դուք ինչպես եք գնահատում, ինչքան աճ անհրաժեշտ է։ Եկեք ես չմեկնաբանեմ, որովը մեկի ասածը, որովհետեւ ճիշտ չի։ Ես երբեք որևէ մեկի խոսքը չեմ սիրում մեկնաբանել։ Ինչքան աճ անհրաժեշտ է։ Ես արդեն ասացի, 7%-ը ամոթ է մեզ համար։ Եվ հիմնավորում եմ, որովհետև դա վերականգնողական տեմպեր են, դա տնտեսական աճ չի։ Այդ խոսքերի հեղինակին կամ հեղինակներին խորհուրդ կտամ, մի քիչ ավելի խորամուխ լինեն, իրականությունը ճանաչեն, գրքերից մի քիչ դուրս կան եւ տարբեր ռիպորտներից հասկանան իրականությունը ինչ է։ Եթե մենք վերական դեռ չենք ապակինել տնտեսությունը, 7%-ը մեզ երբեք չի կարող օգնել, հետ են տեմպերը չեն, որոնք կարող են։ Ի վերջո ես նորից ուզում եմ կրկնել, որ վարչապետը չլինելով տնտեսագետ, գիտակցել է դրա կարևորությունը, մենք առաջանցիկ տեմպով պետք է կարողանանք, որովհետև մեր հարևան երկրներում ինչ է տեղի ունենում եւ մենք որտեղ ենք գտնվում, անհամապատասխանելի ցածր մակարդակում 7%-ը ուղղակի ամոթ է։ Այդտեն աճը չի, որ թույլ կտա կենցաղակարդակը բարձրացնել։ Ոչ, բնավ ոչ։ Ասեմ ձեզ, 1-2%։ Տեսեք, պարադոքս է ստեղծում, այդ մարդիկ, որ նման բաներ են խոսում, պիտի մտածեն, որ մենք 7% ունենք, ասենք, կամ 4%, 5%, 6% աճ ունենք, հա, առանձին ամիսներին 6%-ից ավելի, 7%։ Դժգոհությունը սոցիալական
ավելի մեծ է, քան այն երկրներում, որտեղ արձանագրվում է 1-2% աճ։ Դրա համար ես նորից խորհուրդ եմ տալիս այդ մարդկանց հասկացողություններն ու տերմինները չխառնել իրար։ Եթե մարդ տնտեսագետ է, պետք է հասկանա, որ 1-2% դա կայուն զարգացման տեմպերն է եվրոպական երկրներում, Միացյալ Նահանգներում, Ճապոնիայում, եւ հերիքա 1-2% լինի, իրանք անպայման ազդեցությունը մարդկանց վրա զգում են, սոցիալական վիճակը բարելավվում է։ Այստեղ նույնիսկ այն ժամանակ, որ եղել է 13-8% տնտեսական աճ, չեն զգացել, եւ էլի արտագաղթ է եղել, մարդիկ փախել են երկրից։ Ինչի՞, որովհետեւ դա եղել է առանձին մարդկանց եկամուտի աղբյուր, շահույթի աղբյուր, դա որևէ առնչություն սոցիալական վիճակի վրա չի ունեցել, բացարձակ չի եղել, եւ դա էլ հնարավոր չէ նույնիսկ ասել, որ դա վերականգնողական աճի տեմպերը։ Վերականգնողական աճի տեմպերը, որպես վառ օրինակ, դասական օրինակ, Գերմանիայում արձանագրված վերականգնողական աճի տեմպերն են, դրանք եղել են 33-35%։ Հետ պատերազմ են Գերմանիան, որը հասավ, այսպես կոչված, գերմանական հրաշքի, ինչն էլ ապահովեց նրա դիրքերը ամբողջ համաշխարհային տնտեսության մեջ։ Եթե նրանք ձեր ասած մարդկանց մտածելակերպով շարժվեն 7%, հիմա կեզրափակեն թեր զարգացած երկրների ցուցակը։ Բայց այնտեղ Լուդվիգ Էրհարդ անունով գերմանացին ասաց, դա միջին տարեկան տեմպերն են տնտեսության արդյունաբերության մեջ արձանագրվել են 70-80% աճ։ Ինչի թույլ տվեց Գերմանիային նման աճ արձանագրել։ Ինձ մի հարցրեք, որովհետև այդ ամեն ինչը պետք է պահանջարկված լինի, այդ շատ երկար պատմություն է, ես խորհուրդ կտամ կառավարությանը գնալ եւ կարդալ գրքեր, ուսումնասիրել։ Զբոսաշրջության վիճակը, զբոսաշրջության ոլորտը ինքը բավական դինամիկ զարգացում ունի, բարեբախտաբար, թե վերջին 10-20 տարիների կտրվածքով սենց համատություն վերցնենք, ապա բազմապատիկ անգամ զարգացում է ունեցել ներհոսքը զբոսաշրջիկների, որը արտահանման մաս է, ուզում եմ շեշտել, ներքին զբոսաշրջությունը դա արտահանման մաս է, շատ դինամիկ զարգացում է ապրում, բայց կուզենայի, որ պատկերացումը զբոսաշրջության և դրա զարգացման վերաբերյալ մի քիչ փոփոխվեր մեզանում, որովհետև մենք զբոսաշրջություն ասելով միայն ավանդական ճյուղերը, մշակութային և այլն ենք հաշվի առնում։ Իհարկե, վերջի շրջանում զարգացում է ապրում ատամնաբուժական զբոսաշրջություն, բայց դա դեռևս կազմակերպված բնույթ չի կրում, առանձին ընկերությունները զբաղվում են առողջապահական տուրիզմը, բավական մեծ հեռանկար ունի Հայաստանի Հանրապետությունում, որը պետք է զարգացնել, տարբեր ուղղություններ այդտեղ կան, կրթական և գիտական տուրիզմը նույնպես, տարբեր նիշաներ կան, հա, մարզական և այլն, որի համար կա օրինակ bird watching-ը, թռչունների դիտելու, որի մասին շատ քչերը կարող է իմանան, բայց արդեն հազարներով են հաշվում տուրիստները այդ, միայն այդ ոլորտի։ Բավական աշխատանքներ տարել են և կարիք կա դեռ տանելու ենթակառուցվածքների մասով, ես կարծում եմ, որ մեր մրցունակ և դինամիկ զարգացող ճյուղերից է, բնականաբար դա նաև ազդեցություն ունի տնտեսության վրա, որովհետև համակարգաստեղծ է ինքը մեկ զբոսաշրջիկի այցը Հայաստան, ընդհանրապես ցանկացած երկիր, միջին հաշվարկներ կան, 12-ից 15 աշխատատեղ է պահանջում, որ սպասարկեն, սկսած օդակայանից, մաքսատնից, տաքսի ծառայությունից, հյուրանոց, հասարակական սննդի վայրեր եւ այլն, հա, էքսկուրսիաներ։ Այսինքն մեկ զբոսաշրջիկին սպասարկող առնվազն 12-ից 15 մասնագիտություններ են պետք, որպեսզի դա չի կարող իր ազդեցությունը չունենալ,
բայց աշխատանք դեռ շատ պետք է տանել եւ պարզունակ այդպես դիտարկելուց պետք է անցնել նիշաններին, որ նախոր շերը կան։ Որ կարող։ Դուք ասացիք, որ աշխատել եք։ Կներկայանաք դուք որտեղ։ Հասնիկալեսյան Նովոստյանին։ Ահա։ Դուք ասացիք, որ աշխատատեղերը ավելանում են, իսկ այս տարիների ընթացքում ոչ զբոսաշրջությունը զարգանում է, ինչքան աշխատատեղերը բացվել, ինչքան ու աշխատատեղերի մասին կա պաշտոնական վիճակագրությունը, որին կարող եք ծանոթանալ, այդ գործակալությունը կան զբոսաշրջության։ Բայց մի մոռացեք, որ զբոսաշրջությունը նաև բավական մեծ ստվեր ունեցող ոլորտ է։ Եվ բոլորը չէ, որ գրանցված աշխատողներ են այնտեղ։ Իսկ Ryanair-ը облегчение компании Ryanair Avia на армянский рынок как-то повлияет на развитие туризма и какие вообще риски может за собой принести? Իմ ասպիրանտը էս պահին Իտալիայից, Լեչե քաղաքից, Սալենտոյի համալսարանից, միայն այդ լուրը լսելով, այսպես թե այնպես պետք է գար, բայց իր համար շատ ավելի ոնց որ ոգևորիչ լուրը դարձել, եւ ինքը եւ իր նմանները կարծում եմ գնալով շատանալու են, որովհետեւ ճամփորդության վարձը մեծ նշանակություն ունի, սա մրցունակությունն է, գինն է, չէ՞, զբոսաշրջիկի այն ծառայությունները, որ առաջարկվում են։ Անպայման, ես շատ ողջունում եմ այս քայլը։ Ես միայն դրական ազդեցություն կունենա։ Իհարկե։ Հետո դեռ տարածվեցին, որ պետությունը բյուջեից է ֆինանսավորելու մի մասը, հետո հերկվեց, երեք։ Չեմ կարծում, որ նման բան պետք է լինի, որտեղ մասնավոր ընկերությունը եւ այդ ընկերությունը առաջին երկիրը չի որ։ Նույնիսկ 75 դոլար մասն էր, գնում խոսքը մի ուղևորի համար։ Չեմ կարծում այդպեսի բանը, իմաստ չունի պարզապես։ Անիմաստ բան կլինի, անիմաստ ծախս կլինի։